2018 թվականին տեղի ունեցավ ժողովրդավարական հեղափոխություն։ Ժողովրդավարական հեղափոխությունից հետո միանգամից բոլորի մոտ ակնկալիքները, ցանկությունները, լավի սպասումները մեծացան։ Բոլորը խոսում էին ներդրումներից, ով ինչ ծանոթ ուներ, ասում էր, որ գամ Հայաստան, ինչ գործ դնեմ, արդեն հնարավոր է, արդեն ազատ է Հայաստանի իշխանությունները, ֆրանկոֆոնիա էին անում, Կլուդոյի հետ նասկիներ էին փոխում, ասում էին, որ պարոն Լավրովը պիտի համակերպվի իրավիճակին, փոփոխություններին։ Հայաստանը ժողովրդավարության մակարդակով օրինակ էր դարձել ու դուրս էր գալիս ռուսական ազդեցության այդ շրջանակից։ Դրա դեմ առնելու մի տարբերակ կար, Վրաստանը գնացել էր, Հայաստանն արդեն գնում էր, ու Ռուսաստանը դրա դեմ առնելու միակ տարբերակը գտավ պատերազմը։ Եվ իր թողտվությամբ, իր հրահարելով պատերազմ տեղի ունեցավ, եւ այն հույսին էին, որ այդ պատերազմից հետո, պարտությունից հետո Հայաստանում իշխանությունները կփոխվեն։ Համապատասխան ուժերն էլ համապատասխան ջարդուփշուրն արեցին, իբր հայրենասիրական նպատակներով, բայց իրականում իշխանափոխության խնդիր էր, որ փորձվում էր լուծվել։ Դրանից հետո սկսեց փողոցը, փողոցը չաճեց, ստիպված փողոցը գնաց ընտրությունների, եւ այդ ընտրություններում նորից պարտվեց։ Հիմա նորից խնդիրներ են առաջացել, երկու անգամ էս իշխանությունը ընտրվել է, ընտրություններով չի փոխվում, փողոցով չի փոխվում, հետևաբար կա նման վտանգ, այս ահաբեկչության վտանգ, այսինքն իշխանության փոխելու ահաբեկչության վտանգ։ Իսկ այս վտանգի դեմ նառնելու միակ տարբերակը դրա մասին բարձրաձայնելն է, ու այն մարդիկ, ովքեր ներսից հասկանալով կամ առանց հասկանալու անում են այդ գործը, պիտի հասկանամ, որ առաջինը իրենք են կասկածվելու, միանշանակ առաջինը իրենք են կասկածվելու։ Եթե հոկտեմբերի 27-ի ժամանակ կասկածվեցին ու ոչինչ չեղավ, չեղավ այն պատճառով, որ իրենք իշխանություն էին, ունեին ներքին զորքեր, ունեին բանակ ինչ-որ չափով, ունեին ոստիկանություն, ազգային անվտանգություն, որ իրենցներ, նաև ուղիղ անհնարիներ, հիմի հետ չունեն։ Հիմի նման խնդրի պարագայում միանշանակ իրենք են կասկածվելու, որովհետև արդեն մեկ տարի է տարուց ավել է, իրենց բերանով ասվում է, որ այս ամեն ինչի մեղավորը մի մարդ է։ Իսկ եթե այդ անընդհատ ասվում է, դրանով հող է նախապատրաստվում, բազմաթիվ խմբեր կհամարեն հերոսություն, որ այս երկրի դժբախտությունը լուծեն, եթե չլինի այդ մի մարդը, ու կգտնվեն երկրներ, որոնք այդ մարդկանց Յալտայով կտանեն Թուրքիա, Ստամբուլ կվերապատրաստեն, ու նրանք գգան ինչ-որ տեղ այդ բանը կանեն։ Նույնիսկ այդ թևերը չհասկանալով, որ իրենք են անում, իրենք լծված են այդ գործին, հետևաբար այս խնդրում, այդ մարդիկ պիտի այդ հասկանան, իսկ այն երկրները, ովքեր խրախուսում են այդ, ովքեր ուզում են այդ փոփոխությունները, ես կարծում եմ, որ իրենք հասկանում են, որ երկրորդ անգամ նման բանից հետո նույնիսկ ամենանվիրված հայը, ով դեպի իրենց կողմ են նայում, երես է թեքելու իրենցից, այսինքն իրենք պիտի մոռանան հային ու Հայաստանին։